Մենք հաճախ նշում ու վերլուծում ենք մեր երկրի հետ կապված արտաքին եւ ներքին խնդիրները, որպեսզի կարողանանք ճիշտ լուծումներ գտնել։ Խոսել ենք մանրամասնությունների մասին, սակայն այս անգամ կուզեմ դիտարկել ավելի լայն պատկերը, որպեսզի մենք մեր իրավիճակի մասին ավելի ճիշտ պատկերացումներ ունենանք։ Կարծում եմ, շատ գիտակից հայերի համար այլևս գաղտնիք չէ, հատկապես 44 օրյա դավադիր պատերազմից հետո, որ մենք հայերս այս վերջին առնվազն 200 տարում ապրում ենք ռուս-թուրքական բանդակի մեջ։ Մենք այդ բանդակի մեջ շարունակում ենք ապրել եւ կարծես թե չեն կարողանում դուրս գալ, որովհետեւ մի մեծ սուտ է շարունակում տարածվել։ Այս սուտը տարեստարի մեզ օտար ուժերից ավելի կախված է պահում եւ մեզ ընդհանրապես ավելի ստրկամիտ դարձնում։ Այդ սուտը կարճ ասած այն է, որ մենք հայերս առանց Ռուսաստանի չեն կարող մեր անվտանգությունը ապահովել եւ պաշտպանվել թուրքերից։ Տեսնելով մեր դիրքը աշխարհաքաղաքական բեմում, առաջին հայացքից շատերի համար դա գուցե տրամաբանական թվա, քանի որ Հայաստանը շրջապատված է թուրքերով, թշնամիներով, ովքեր հայ արյան ծառավ են։ Սակայն դա ոչ միայն տրամաբանական չէ, այլև ճշմարտությանը ամբողջությամբ հակասում է։ Իհարկե այս ստից բխում է այն կեղծ գաղափարը, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է եղել ու շարունակում է մնալ։ Մի պահ եղել է իմ կյանքում 44 օրյա դավադիր պատերազմից առաջ, որ ես էլ էի հավատում դրան։ Կասկածներ ունեի Կրեմլի նկատմամբ, որովհետև գիտեի, որ ջհուդները դեռ մեծ ազդեցություն ունեն ռուսական մեդիայի եւ ֆինանսի վրա։ Ակնհայտ փաստ է, որ Ռուսաստանի միլիարդատերերի 1/4-ը ջհուդ է, եւ սա ընդհանրապես պաշտոնական թիվն է։ Վաղուց գիտեի նաեւ, որ կոմունիզմը ստեղծել է ջհուդ Կարլ Մարքսը եւ բոլշևիկյան հեղափոխությունը ղեկավարում էին ջհուդները եւ այն կառավարվում էր Վալ Սթրիթի կապիտալիստ ջհուդների կողմից։ Խորհրդային միության ժամանակաշրջանում բարձր պաշտոնյաների մեծ մասը եղել են ջհուդներ։ Այս բոլոր փաստերը հաշվի առնելով դժվար կլինի չընդունել այն իրողությունը, որ ջհուդները դեռ շատ մեծ ազդեցություն ունեն նաեւ հետսովետական Ռուսաստանի վրա։ Միշտ դեմ եմ եղել խորհրդային միությանը ու կոմունիզմին, բայց նույնիսկ այս փաստերը իմանալով միամտորեն կարծում եի, որ հնարավոր կլինի Ռուսաստանի հետ դաշին կնքել Ադրբեջանի եւ ապագայում նաեւ Թուրքիայի դեմ։ Կարծում էի, որ այսօրվա Ռուսաստանը սովետի շարունակությունը չէ, բայց հետո հասկացա, որ ներկայիս ռուսական դաշնությունը ոչ միայն խորհրդային միության շարունակությունն է, այլև այն, որ խորհրդային միությունը մեծամասամբ ցարական Ռուսաստանի շարունակությունն էր։